ելույթի համար Աննա Մկրտչյան, ընտրեմ տիկին Մկրտչյան։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, Արցախը պետք է պաշտպանել։ Եվ իրավիճակն ու իրականությունն այսօր այնպիսին է, որ Արցախին հարվածում է ոչ միայն թուրք-ադրբեջանական ահաբեկիչները, Արցախին այսօր հարվածում են ոչ միայն թուրք-ադրբեջանական ագրեսիվ վարքագիծը, այլ նաև Արցախին այսօր հարվածում է Հայաստանում իշխանությունը զավթած դավադիրները։ Ես չեմ եկել բացատրելու մարդկանց մի խմբակի, ովքեր մտածում են, որ Շուշին Շուշա է, ովքեր մտածում են, որ Հայաստանը ցանկացած դրամագծով հնարավոր է բաժանել միայն Թուրքին հարմար միջանցք տալու համար, եւ առավել եւս ինչ որ մեկին, ով մտածում է, որ հայ գերեվարող եւ հայ սպանող Ալիևը կիրթ է ու կառուցողական, ես այս մարդկանց բացատրելու չեմ եկել։ Եվ առավել եւս այս մարդկանցից չեմ եկել քվե խնդրելու Արցախի համար մի շատ պարզ պատճառով։ 44 օր շարունակ, չհաշված դրան նախորդող 3 տարիները, Արցախն ուղղակի աղերսում էր իրեն մենակ չթողնել Թուրքի հետ։ 44 օր առնակամ լինող Հադրութը, Շուշին, Ուղազանչեցոցը ուղղակի աղերսում էին իրենց փրկել Թուրքին։ Բայց այս մարդկանց ոչ խնդրանքը, ոչ էլ աղերսանքը հասու և հասանելի չեն։ Այս սրա համար էլ չեմ խնդրելու։ Հարգելի հայրենակիցներ, Արցախի համար հանձնաժողով պետք է։ Արցախին մշտական ուշադրություն է պետք, և Արցախում է եղել մեր հաղթանակը, մեր հպարտությունը, ու հիմա էլ Արցախում է մեզանից գողացված արժանապատվությունը։ Պետք է գիտակցենք, որ Արցախում է մնացել հայերի խնդիրների լուծման բանալիները։ Մենք չպետք է թույլ տանք, որ մեր դեմ կազմակերպված կոտորածը, գաղթը ու հայրենազրկումը վերջնական ու անբեկաների դատավճիռ դառնան բոլորիս համար։ Այսօրվա իրականությունը մեր մի բանի մասին է։ Ամենուր անորոշություն է, վտանգված են կյանքեր, հայրենիքի կորուստ և պետության ինքնիշխանության վերացում։ Եվ սա ամենևին էլ միակողմանի կարծիք կամ, չգիտեմ, վերացական վախեր չեն։ Այս դաժան իրականությունը հետևանք է կոնկրետ անձանց մի տումնավոր գործողությունների։ Ու հիմա այդ անձինք, այստեղ նստած, մեզ ասում են, հասարակությանը նաև ազդակ են տալիս, որ հանգիստ նստեք տեղներդ, եթե չեք ուզում, օրինակ, իրենց բարապաշարով փրվել ասֆալտին, չագուջով ուտել ձեր գլուխներին, կամ մեզ մոտ նստած քրեա օլիգարխների ախրանաների կողմից ենթարկվել ծեցին։ Ասում են, ի՞նչ Արցախ, ի՞նչ Արցախի հանձնաժողով։ Մեզ համար արդեն այլևս Ղարաբաղի տարածք է, ոնց կորոշենք ու ում կորոշենք, իրենց էլ կտանք։ Ու այս ամեն ինչից զատ, վերջերս պարզվել է, որ այդ խաղաղապահների մանդատը Ալիևը չի էլ ստորագրել։ Բա որ անգամ դա չէիք կարողանում ապահովել, որ ստորագրի։ Ինչի առանց որևէ մի կրակոցի Արցախի Հանրապետության շրջանները ափալ-թափալ հանձնեցիք այդ թուրք ահաբեկիչներին։ Հիմա էլ լուրեր եք տարածում, մեր բոլոր հանձնաժողովները, բոլոր գերատեսչությունները զբաղվելու են Արցախով։ Բա որ զբաղվում էին Արցախով 44 օրյա պատերազմի ժամանակ, դրան նախորդող 3 տարիներին մի հատ հայտարարություն պաշտոնական, դիրքորոշում, որ հանձնաժողովն է ձեր Արցախի մասին հայտնել, էլ չեմ խոսում ազգային ժողովի որոշման վերաբերյալ, որոշման մասին Արցախի վերաբերյալ։ Ու ձեր վերաբերմունքը լավագույնս արտահայտում է այն հանգամանքը, որ ձեր Նիկոլը այդ կործանարար պատերազմից հետո մեկ անգամ ռիսկ չի արել գնա Արցախ, որովհետև ընդհատում եմ ձեզ, խնդրում եմ ինձ լսել, խնդրում եմ կոռեկտ արտահայտվել ձեր գործընկերների նկատմամբ, ձեր կարտիկով անձի անձնավոր, անձի անունը հնչեցնելը կոռեկտ չէ։ Ինչ ժամանակ դուք տանում եք այս բանին, այլապես դուք կզրկվեք ձայնի ժամկից, խնդրում եմ դուք աշխատակազմ ունեք, իրենց հարցրեք, թե դուք երբ կարող եք ինձ զրկել ձայնի իրավունքից, ազգային ժողովի կանոնական օրենքով։ Ինչ ժամանակ դուք հիմա տանում եք, կոռեկտության կոչ եմ ձեզ անում, և խնդրում եմ, երբ որ ես խոսում եմ, ինձ զուգահեռ մի խոսեք, ժամանակս վերականգնեք, լսեք, հետո սկսեք շարունակել, շարունակեք։ Երբ Նիկոլը ուղղակի ռիսկ չի արել գնալ Արցախ,
Այո, Արցախի հարցերով հանձնաժողովը պետք է լինի գլխադասային բոլորեն գերատեսչությունների համար, որտեղ կարող է քիչ թե շատ առնչություն ունենան Արցախի հիմնախնդրի լուծումը կամ որևէ կերպ կարողանան իրենք ապահովել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի շուտափույթ լուծումը։ Ես իհարկե գիտեմ, որ դեմ եք քվեարկելու, և ուզում եմ ասել, որ այդ դեմ քվեարկությունը ընդհանրապես գումարվելու է ձեր այս 3 տարիների անգործությանը, լրրելային համաձայնությանը և մնացած բոլոր այն հանցավոր վարքագծի դրսևորումներին, որ ունեցել եք դուք այս ընթացքում։ Ու այս քվեարկությունը մնալու է պատմության մեջ, հետևյալ տեսական վերնագրով, թե ինչպես կարողացան ուղղակի անդեմ ու անկարծիք մարդիկ կապիտուլանտ Նիկոլի հրահանգով դեմ լինել Արցախին։ Ուրեմն անջատեք խոսափողը, ելույթ ունեցողի նախազգուշացում հայտարարելուց հետո անջատեք խոսափողը։ Տիկին Մկրտչյան, դալիճում լռություն, Տիկին Մկրտչյան, ես եմ վարում նիստը, դուք չէ, որ պետք է ասեք, ով ինչ պետք է խոսի, ես արդեն խնդրել եմ, որ պատգամավորը չմիջամտի, և ես զարմանում եմ, որ դուք փորձելով իմ կարծիքով աչքի ընկնելով, այս 3-4 օրվա ընթացքում լռություն, ես կրկնում եմ ձեզ, դուք ձեզ թույլ եք տալիս, ես կարող եմ անել այն, ինչ որ ես անում եմ, ես ձեզ նորից եմ ասում, այս 2-3 օրվա ընթացքում չի եղել նման դեպք, որ պատգամավոր իրեն թույլ է տվել ձեր բառապաշարը։ Ես ձեզ արգելում եմ այդ բառապաշարով ստեղ խոսելը, այո իրավունք ունեմ, ես ձեզ կարող եմ նույնիսկ դահլիճից դուրս հրավիրել հիմա և թույլ չթողնել։ Եթե ուզում եք աչքի ընկնել, աչքի ընկնելու տարբեր շատ ձևեր կա։ Շնորհակալություն, ձեր ժամանակը ավարտվել է, մի ստիպեք հաջորդի ոչ, զբաղեցրեք ձեր տեղը, ես անջատել եմ ձեր խոսափողը կանոնակարգ օրենքի 52-րդ հոդվածի 3-րդ կետի համաձայն։ Խնդրում եմ, եթե վեճ ունեք, մենք հետո դա կարող ենք քննարկել, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Տիկին Մկրտչյան, լքեք կենտրոնական ամբիոնը։ Մի ստիպեք, ես անվտանգության աշխատակիցներին հրավիրեմ և իրենք ձեզ դուրս բերեն։ Ես ուրախ եմ, որ դուք ձեզ ներշնչել եք, որ դուք ամեն ինչ ասցիք և ավարտեցիք, լավոր եմ ցանկանում ձեզ, վստահեմ, որ ձեր փորձը ձեր համար կհամարեք հաջողված։ Շնորհակալություն, Արմեն Ռուստամյան հաջորդ ելույթի համար խնդրեմ։